Բարելյուս բարեկամներ։ Մեր այսօրվա առաջავոտը սկսենք փոքրինչ տարօրինակ վայրում։ Ամերիկյան հասարակությունում, որտեղ մարդկանց միջև հպվելու խիստ սահմանափակումներ կան, սիրո հորմոնի վաճառքը իսկ ավելի սույգ գրկախառնությունը նորաձև միտում է բիզնեսնախագիծ։ Max There might be some reactions afterwards։ Գրկախառնությունը միացալ նահանգներում գումար վաստակելու նոր միջոց է։ Um it's not okay to touch underneath my waistband. Or if something isn't working for you so that we can shift. So can I trust you to do that? Yes. Հենց այսպեսին նախաբանովը indigo-dan-ը սկսում իր գրկախառunցան գումարի դիմաց սեանսը։ Նման օրինակ ծառայությունների մատուցման միջնացված ժամական վարձավճարը կազմում է 100 դոլար կադլինգը, այսինքն գրգախառությունն ու շփման փոխանակումը նորմալ մասնակցությունն է ամոնուն, որը կամաս կամաս սկսում է зерբբրալ լայն ժողովրդականություն։ Շատ ամերիկացիներ բացաբար են վերաբերվում патоհական շփմանը, ֆիզիկական կոնտակտին։ Այդիսկ պատճառով ես չեմ զարմանում, որ մեր հասարակության մեջ նման մասնագետների պահանջարկ գոյություն ունի։ Կադրลิստը պատվերով գրկախառնվող սերտիֆիկատված մասնագետների ցանցն է, որը ծառայություններ է մատուցում Ամոնի Տարբեր Նահանգներում։ Այս նոր մասնագիտության եւ բիզնես մոդելի հիմնադիրը նախկին ռեստորանային ցանցի սեփականատեր Նյու Յորքի Ադամ Լիփինն է, ով մի քանի տարի առաջ հրաժեշտ տվել Սննդի Ոլորտին կենտրոնանալով իր նոր հետագործությունների վրա։ Այժմ ինչպես ինքն է բնութագրում, նա մարդկանց առաջարկում է հոգևոր ցնունդ։ Նյու Յորքում ես մեծացել եմ մի ժամանակալածում, երբ ծնողները քիչ էին փակշում իրենց երեխաներին։ Ես տեսնում եի, թե ինչպես են մենակությունից մարդիկ փոխվում, ոչ ֆիզիկապես։ Այդ միտքը ինձ ի՞նչպես մտածել, թե ինչ կարող եմ ես անել նրանց օգնելու համար։ Ըստիս մարդկային հպումը բուժիչ հատկություն ունի։ Այդ իսկ պատճառով ես իբեմ գործընկերները որոշեցինք նման ծառայություն դրամադրել, مشակելով շփման հատու կանոններ։ Զանկացած մարդ կարող է դառնալ գրկախառնության սերտիֆիկացված մասնագետ։ Դրա համար բավարար է արցանց դասընթացի մասնակցությունը։ Փորձագետները նշում են, որ դասընթացի ընթացքում սովորեցնում են ոչ միայն հաճախորդների հետ հարգալից շփման կանոնները, այլ նաև ինչպես չանցնել եւ չթողնել անցնել անթույլատրելի սահմանները, օրինակ եթե հաճախորդը սխալանգալի առաջարկվող ծառայություն։ Մասնագետները սովորեցնում են ինչպես ասել ոչ։ Իսկ այն հարցին թե ովքեր են օգտվում այս ծառայությունից, մասնագետները պատասխանում են՝ շատերը։ Նրանց տվում են աուտիզմով տարապող մարդիկ, ովքեր ունեն հասարակության մեջ ինտեգրվելու եւ շփման հետ կապված խնդիրներ, ինչպես նաեւ մարդիկ, ովքեր տարապում են անկճվացությամբ կամ կորցրել են իրենց սիրելիներին եւ ժամանակ չունեն հարաբերություններ հաստատելու համար։ Լինում են նաեւ հաճախորդներ, ովքեր ունեն зуգընկեր բայց նրանց հարաբերություններում բացակայում են պլատոնական սիրո դրսևորումներ։ Նրանք երբեք չեն զգում այն ջերմությունը, որի շնորհիվ արտադրվում է օքսիտոցինը, որը այնքան անհրաժեշտ է մեզանից յուրաքանչյուրի համար։ Հենց օքսիտոցինի արտանետմաշնորիվ են նվազում ներքին վախերն ու ագնապները։ Այս հորմոնը, որը արտադրվում է հպման արցումքում, նաև նպաստում է վստահության եւ հանդստության զգացողության առաջացմանը դեր մանուկ հասակից շոշափելի մտերմությունը աս մասնագետների նպաստում է ապագայում անհատի ձևավորման ու մտավոր առողջությանը թեև շատերի կարծիքով մերսումի շփման լավագույն միջոցն է պրոֆեսիոնալ մերսոխ անի հեփսոնը կարծում որ այս փորձառությունն ապելի մեծ ազացություն ունի եւ ապելի խորը շերտերը բարունակում ես միշտ գիտեի որ շատերը ովքեր գալիս են մերսման ավելի զգացմունքային աջակցության կարիք ունեն եւ ոչ միայն ցավոտ կետերի մեխանիկական մերսման Եվ հիմա ավելի լավ հնարավորություն ունեմ մարդկանց օգնելու։ Վերջերս ես կորցրեցի իմ երկու քույրերին։ Էնին իմ մազերը սանրում է այնպես, ինչպես իմ քույրերն էին անում։ Եվ ես նրան պատմում եմ այն ամենն, ինչը չէի հասցրել նրանց պատմել։ Նա ինքն է նման է իմ քույրերից մեկին։ Ես գիտեմ, որ նա որպես պրոֆեսիոնալ քի խախտի եւ չի անցնի իմ անձնական սահմանները։ Մեկ ժամ հոգեբանի, մերսոթ թերապևտի եւ ընկերոջ էդ։ Եվ այս առանցքով պատված մեկ անձի մեջ։ Մի հասարակական մեջ, որտեղ արկայն ֆիզիոլոգիական պատնեշներ եւ շփման խիստ համանապակումներ պլատոնական սեր եւ հարաբերություններ մեծ պահանջարկում են։ Թերևս այլ բազմազան ամերիկայի իրականություններից մեկն է։ Հասարակություն, որը մեծտեղ է տալիս մարթու անձնական տարածքին, սակայն արի ուտես, որտեղ հանգեցնում է մարթու միայնության, հաշվի առնելով որ նյացիալ նահանգները ապագայի տրենդերի ձևավորողն է, հարց է ծագում՝ թե արդյոք վիրտուալ կյանքի եւ մարտկային շփումների դարաշրջանում մարդիկ իրոք հեռկադրված են լինելու վճարել մարտկային իրական շփման համար։ Այսօր այսքանը ձեզ ցանկանում եմ Haceliyor